Պարոն Գրիգորյան, նախերի անդրադառնան գերբում ադրբեջանական ստորաբաժանման ներկայությանը, հետո հերքում նորից հաստատում, որ դուրս են եկել, դուրս չեն եկել, հիմա դուք տեսնում եք այդ համբերին։ Ես նոր մի քիչ առաջ մեր գործընկերոջը նորից այս հարցի վերաբերյալ տեղեկացրի, որ որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Այսինքն դեռ այն բնակիչները բոլորն են վերադարձել ջերմուկում։ Դժվար է ասել բոլորը, բայց մեծ մասը ջերմուկում են, այո։ Հիմա կարող է շատ քիչ մասը կարող է վերադարձած չունեմ, բայց մեր տեղեկությամբ գրեթե բոլորը, խնդրեմ, ես հարցերի պատասխանեմ, սիրով պատասխանեմ։ Գրեթե մեծ մասը վերադարձել են ջերմուկում։ Ապաստարանների մասով կասեք, ջերմուկում ինչ են ապաստարանները։ Ապաստարանների մասով հարգաժան գործընկերներ, նոր տեղեկացրին ինձ, նորից նույն հարցը հնչեցրեց մեր հարգաժան մյուս գործընկերը, ապաստարանների մասով զանգվածային լրատվության միջոցներով ես եղանակով տեղեկատվություն չեմ տրամադրում։ Եթե կոնկրետ փակ գաղտի եղանակով կուղարկեք դրություններ, սիրով կպատասխանեմ։ Ապաստարանների թեմայով սենց հայտնել է, նաև մեր հակառակորդին ենք մենք տեղեկություն տալի։ Ապաստարանները ստեյության մի նպատակի համար են, որ մեր հասարակությանը ժողովրդին անախտալի կամ այնպես արտակարգ իրավիճակների դեպքում կամ ռազմական դրության ժամանակում, որ մեր քաղաքացիական հասարակությանը պաշտպանեն։ Պարոն Գրիգորյան, մարտական միջոցները հիվանդ հասկանալ կներեք, ասում եք փակ է, բայց հրապարակվել են կարևոր, ի վերջո ես չգիտեմ ով է հրապարակել, ես նման տեղեկություն չեմ տրամադրում։ Ամեն դեպքում ոտակը դուք ներսում եք էլի ջերմուկի վրա հարգարժանս, մենք պատերազմական իրավիճակում ենք, վտանգ ամեն րոպե կարա լինի։ Պարոն Մարսպետ, հյուրանոցներ կան բազմաթիվ քաղաքում և ըստ երևույթին այս ներդժման հետևանքով դուժել է նաև այդ ոլորտը, բողոքում էին, հա, հյուրանոցային բիզնեսի նկատմամբ, որ այո, առողջարանային նաև, որ խնդիրներ կան ֆինանսական, դուրերը չեն այցելում, քան որ վախենում են։ Պետությունը ինչ ծրագրեր են քայլում իրականացնել, որպեսզի այդ խնդիրը լուծի ինչ-որ չափով, արդյոք ծրագրեր կան թե ոչ։ Ուրեմն ծրագրերի առումով բազմաթիվ քննարկումներ են ունեցել եւ էկոնոմիկայի նախարարության նաեւ հանդիպումներ հյուրանոցի տնօրենների հետ, մի քանի անգամ հանդիպումներ են ունեցել, մարզում քննարկումներ, ծրագրեր, որպես այսպեսի դիմա գործարկող չկան, բայց ծրագրերի նախագծեր քննարկում են հյուրանոցի տնօրենների հետ, նաեւ դրսի մեր գործընկերների հետ քննարկել ենք, լրացուցիչ միջոցներ ենք ձեռնարկում, որ հյուրեր այդ վախի մթնոլորտի հաղթահարման հետ կապված, ըստ էության ասեմ, որ բավականին առաջընթաց ունենք, հյուրանոցներ կան, որ արդեն չեմ ասի ամբողջովալով, բայց ուրերով ծանրաբեռնված են, բավականին մարդիկ արդեն նոր տարվա արարողությունների հետ կապված նաև իրենց համարներն են արդեն պահել, որպեսզի գան նոր տարվա միջոցառումներին ջերմուկում հանգստանան, այդ ինչը լրացուցիչ ոգևորություն է մեր համար, բայց այն ծանրաբեռնվածությունը, որ նախկինում ունեցել են, դա չունենք այս պահին։ Ուստիվաններ կան, թե ինչքան է վնասը եղել, հա, վնասը ինչ հասկանան վնաս ասելով, որ ճոմանուղին էր վնասվել ջերմուկը, դրա համար ես ուզում եմ հասկանամ վնասը ֆինանսական եւ հասարակությունից վնաս, թե բիզնես վնասներ։ Այո, բիզնես վնասները, նայեք, բիզնես ոլորտը առանձնահատուկ ոլորտ է, որ մենք առանց բիզնեսի դիրոջ գործարարի թույլտվությամբ չենք կարող մտնել իրա վնասները գնահատել։ Հիմնականում քննարկումներ եք ունեցել։ Այո, քննարկումներ իրենք ներկայացրել, որ ամբողջ ծավալով ինչ որ ծանրաբեռնվածություն ունեցել են, արդեն բոլոր համարները ազատել են, այս ազատեն, տուրիստները չեն գալի, այդ եղել է սեպտեմբերի 13-ից մի քանի օր հետո, ինչ որ ողջամիտ էր, այսինքն ասվում է, որ մարտի կոչերը իրենց աշխատանքն է։ Այո, կարա լինի եւ նաեւ ոլորտներ, որ աշխատանք են կորցրել ցավոք, բայց քիչ-քիչ վերականգնվում է։ Ոչ, դժվար է ասել այս պահին երբեք գործի, որովհետև ճոպանուղու հետ կապված այնտեղ եւ մեր քաղաքաշինության վարչությունը եւ առանձնահատուկ մասնագիտական ունակություններով մարդիկ երեւի լրացուցիչներ գրավենք, որ հասկանանք վնասվածները որտեղ են, այնտեղ եւ լարեր են վնասվել եւ տարբեր մասեր են վնասվել, որ լրացուցիչ բանը ուսումնասիրությունը պահանջում եւ աշխատանքներ, եւ դժվար է այս պահին ասեմ երբեք գործի, բայց ամեն ինչ անում ենք, որ մոտ ապագայում գործի, որովհետեւ տուրիստական մթնոլորտի անբաժանելի մասն է, էլի դա հանգստացողները արտերկրյական Հայաստանից, Հայաստանից էլ ունենք բավականին թվով, արտերկրից, Ռուսաստանից, նաև Գերմանիայից ունենք, հիմա Եվրոպական միության պատվիրակություն, մի շարք պատվիրակություններ ունենք ջերմուկից, նաև իրենք են այնտեղ իրենց մտերիմները եւ այլն, ոչինչ, չեմ ասում ամբողջ ծավալով, բայց քիչ-քիչ առաջընթաց ունենք։ Հաշվարկներ ինչքան հաշվարկներ էս պատվին
հաշվարկներ չունեմ, բայց հիմա հաշվարկների հետ կապված ամեն շաբաթ մենք թարմացնում ենք այս պահի դրությամբ։ Ես կարող եմ ձեզ հաշվարկները տրամադրել, եթե գրավոր ուղեք ինձ։ Որտեվ թվեր չեմ հիշում, բայց կարամ տոկոսով ասեմ, որ մոտ 30%, 25-ից սկզբից 8-17 սենց քիչ-քիչ բան, բայց մոտ տենց նայած։ Եվ բան հույրանոց ունենք, որ էլի բավականին հանգստացող հույրանոց ունենք, թույլ է ընդհանուր այս իրավիճակը։ Սահմանային իրավիճակից ինչ կարող եք ասել, նախորդ ակտի որևէ փոփոխություն չի եղել, նոր հայտարարություն։ Ես ասում էի, ադրբեջանական ստորաբաժանումները անզեն աչքով տեսանելի են, հիմա էլ է տեսանելի։ Ասում են, որևէ բան չի փոխվել։ Ասում են, տեսանելի են։ Հիմա կարողա մի քիչ հայո, մի քիչ ոչ, բան չի փոխվել, ոնց կար մնացել, որևէ բան չի եղել արվածություն։ Կարողա թեթև ինչ-որ իրավիճակներով բան եղել է, մի որևէ միջադեպը, բայց ընդհանուր որևէ լարվածություն չունի։ Այդ պաշտպանության նախարարությունից, որտեղ ամբողջ ծավալով չեն տիրապետում։ Դիտորդները քաղաքում ընդ միջադեպ, որ մենք անհանգստանանք, պարտաստու չի եղել։ Դիտորդները ջերմուկ աշխարհ առողջարանից մեզ տեղեկացրել էին, որ իրենց տանիքին արկ է եկել, վնասվել է շենքը, արդյոք փոխհատուցվել է դա, թե ոչ, եւ արդյոք այդ արկը տեղափոխվել է վնասազերծված է, թե ոչ։ Ջերմուկ աշխարհի տանիքին։ Այո, այդպես էին տեղեկացրել աշխատակիցները։ Նայեք, մենք բոլոր տեղեր, որտեղ որ հրետակուցության հետևանքներից տուժել են եւ նկարներ են իրականացրել, նաեւ դատախազություն ագրեսիվ պատերազմով քրեական գործ է հարուց, այնտեղ քննիչներ են դեպքի վարի ուսումնասիրություն եւ այլն անել։ Կոնկրետ մասպետարան համայնք ամբողջ ծավալով ուսումնասիրել ենք։ Այս պահին ջերմուկ աշխարհի հետ կապված չեմ հիշում այդ դեպք, որ գրանցվել է, բայց փոխհատուցման մասով կարամ ասեմ, նյութերը ունենք, ուղղակի հետս չի, որ հիմա բացեմ, հաստացի ձեզ ասեմ, այս պահին չեմ տիրապետում, որ ջերմուկ աշխարհի տանիքը եղելա որ շինություն հարակից, այո, տանիքից մտելա, ընկելա վանի մեջ, բայց բան չի եղել, ինքը առանձին բնակելի հանգստյան տուն ա եղել, բայց ոչ հյուրանոցային համալիր, դրա համար մի քիչ կդժվարանամ ես հարցի պատասխանեմ։ Այն մյուս մասով փոխհատուցման հարցերը բնականա քննարկում ենք, երևի շուտով մասնակի կամ որոշներին ընդհանուր ամբողջ մասով փոխհատուցման բան կանենք, եթե իհարկե սեփականատիրոջ հետ գանք լրատվական համաձայնության, որ ինքը առարկություն չունի փոխհատուցման գումարի չափի վերաբերյալ եւ վճարման ձեւի։ Դիտորդները մարզում են ավելի ճիշտ հենց քաղաքում ջերմում ենք արձանագրել ենք, հանդիպել ենք, ինչ են ասել, արդյոք պատրաստվում են երկարաձգել, հա, իրենց առաքելության ժամկետները, որտեղ 2 ամիս էր եւ արդեն ավարտին է։ Երկարաձգման իրենց հետ բարբերաբար հանդիպում ենք, երկարաձգման հետ կապված որևէ բան չեն ասել, իրենք էլ էլ տեղյակ չեն, թե երկարաձգվի թե ոչ, որտեղ իրենք իրենց ղեկավարության հետ են աշխատում, իսկ ընդհանուր աշխատանքներին այո։ Հայկական կողմը որևէ առաջարկ արել է այդ մասով, տեղյակ եք։ Որևէ բան չեն ասել ինձ այս մասով, իրենք իրենց աշխատանքն են իրականացնում, դե փաստացի իրավիճակը վերլուծում, նաև այդ դեպքեր եթե լինում են արձանագրում են իմ ունեցած տեղեկությունով, թե ամբողջ ծավալով չեմ կարող ասել ինչ են անում, իրենք նստած աշխատում են, մի քիչ ես իրենց հետ չեմ էլի որ իմանամ ինչ են անում, բայց մեր ընդհանուր վերլուծությամբ նաև հարցերից պարզում ենք, որ արկա իրավիճակի վերաբերյալ փաստագրումներ եւ զեկուցում համապատասխան իրենց ղեկավար մարմինների։ Խոսվեց, որ թունել է կառուցվում։ Այս պահին ոչ։ Խոսվեց, որ թունել է կառուցվում այդ հատվածում, որտեղ ներխուժումը տեղի ունեցել ջերմուկի։ Դուք ինչ կարող եք ասել այս դեպքում։ Նման տեղեկություն։ Նման տեղեկություն չունեն։ Չունենք, նման տեղեկություն չունենք մենք։ Ջերմուկ չեն կարող ասել թունել է կառուցվում, կամ ասողից պիտի հարցնենք ավելի ճիշտ, որտեղ ճանապարհների մասին։ Բացառում եմ, էլի։ Գրաված տարածքներում ճանապարհների կառուցումը։ Նման տեղեկություն չունենք, ամրաշինական աշխատանքներ ողջամիտ է, այո, կարող են իրականացնել, մեր մեծած տեղեկություններով են կորանում։ Ողջամիտ է երբ ամրաշինական աշխատանք։ Ողջամիտ բառը ոչ թե որ եկել են տեղավորվել են ամրաշինական աշխատանքը իրանք են անում, դա ենթադրելի է որ կանեն, բայց Հայաստանի տարածքում բնական է ողջամիտ չի, խնդրում եմ իմ ասածը ուրիշ ձև մի մեկնաբանեք։ Հստակեցրեցի, որ այո, որ թունել ճանապարհը մի քիչ անտրամաբանական եմ համարում, որտեղ ակնհայտ դեր, բայց ամրաշինական աշխատանքներ այո։ Իսկ պարոն Գրիգորյան բախման վայրերում որոնական աշխատանքները զովածների մարմինների ավարտվել է։ Տեղեկություն չունեմ երբայն։ Տեղեկատվություն չունեմ, որտեղ դա հիմնականում պաշտպանության նախարարությունից կարող եք ստանալ։ Իրականում տեղեկատվությունը մեզ մասպետարանին այս հարցով մենք որևէ բան չենք տիրապետում։
մեր աշխատանքների ընթացքում, եթե ինչ-որ փաստի առնչվում ենք նման դեպքերում, բայց որպես կանոն չենք տիրապետում։ Վերջին օրերին ադրբեջանական կողմը կրակում է թե Արցախի ուղղությամբ, եթե հայաստանական դիրք, հայաստանի դիրքերի ուղղությամբ, ջերմուկի ուղղությամբ վերջին օրերին կրակոցներ եղել են թե ոչ։ Մենք լարվածություն չենք ունեցել ջերմուկի ուղղությամբ, կարող է կրակոցներ լինեն, բայց մեր դիրքերի ուղղությամբ եւ այլն կամ այնպես իրավիճակ, որ լարվենք, չենք ունեցել այդ դեպքը։ Այսինքն բնակիչները չեն լսել։ Չէ։ Ես իմ ունեցած տեղեկությունը ամբողջ օրը մարզում եմ, նաև հիմնական մասը այս աշխատանքային այս օպերատիվ շրջայցերով ամբողջ տարածքում եմ, այդպես իրավիճակ որ ունենանք չենք ունեցել։ Կրակոցներ ուղղակի վեր հանրությանը տեղեկացնեմ, իրանք կարող է վերցնել օդ կրակեն։ Օրինակ, բայց անընդհատ որ վերցնեն մեր դիրքերի ուղղությամբ կամ լարված իրավիճակ լինի, որ ինչը մեզ կստիպի լրացուցիչ միջոցներ ձեռնարկենք, այդպես իրավիճակ ջերմուկով նման չենք ունեցել։ Պարոն Մարսպետ, ներեցեք, էլի ընդհանուր կարող եք ասել, թե հյուրանոցները, առողջարանները քանի տոկոսով են զբաղված այս պայն ընդհանուր, էլի մոտավորապես։ Թվեր հնչեցնելը բարդ կլինի, նորից եմ ասում, կա հյուրանոց, որ բավականին ծանրաբեռնված է, կա որ քիչ են ծանրաբեռնված, կա որ չի գործում, միջոցներ ենք ձեռնարկում, որ դրա համար մի քիչ թվեր չհնչեցնեմ, որովհետև ճիշտ չի լինի, էլի, որովհետև ինձ կլսեն, կասեն բան, բայց թվերը ունենք թղթերի վրա ֆիքսված, այսինքն մենք հարցում ենք արել, որ աշխատանքն են անենք, եթե ձեզ թվերն են անհրաժեշտ, իրոք կտրամադրենք, մի հատ գրավոր գրում եք տեղեկատվություն, պատասխանենք, համեք դա է ձեր համար ճիշտ կլինի, փաստեր կլինի, ես բայց թվեր չեմ կարող հնչեցնել։